Ես վստահ եմ, որ կա մի փոքրիկ, ով տարիներ անց կարող է դառնալ լավ ընկեր, բարեխիղճ աշխատակից և պատասխանատու քաղաքացի։ Եթե իհարկե, միասին մենք տանք նրան ապրելու հնարավորություն։ Միասին մենք կարող ենք օգնել ավելի շատ հայ մանուկների։ Հայաստանում մոտ 600,000 երեխայից 7,500-ը ունեն տարբեր ծանր հիվանդություններ։ 2010 թվականից ի վեր Ամերիա խումբն իր գործընկերների, հաճախորդների և աշխատակիցների հետ միասին աջակցել է ավելի քան 100 երեխաների, տրամադրելով շուրջ 300 միլիոն դրամ։